Նայեք, փորձեք հասկանալ, ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում։ Այն դա Լեռնային Ղարաբաղի հիմնարձի հետ կապված։ Այն որ սկսվել է, մենք կարող ենք տեսնել, որ փուլ առ փուլ, հա, այդպես հայտարարություն առ հայտարարություն փոխվում է իրավիճակը, եւ այսօր մենք ունենք մի մոտեցում, որը կարելի է ասել, որ շատ է տարբերվում նախորդ մոտեցումներից։ Այստեղ կան մի քանի հայտարարություն, ես փորձեմ հայտարարություն եւ հետեւանք, հայտարարություն եւ հետեւանք։ Ես չգիտեմ հատուկ է անում վարչապետ Փաշինյանը այդպես, հա, որ միանգամից չասի ամեն ինչը եւ Ադրբեջանը կտրուկ չարձականքի, բայց ինձ թվում է, որ դա արվում է ըստ իրավիճակի, բայց ունենալով ընդհանուր պատկերացում։ Նայեք, հիշեք առաջին հայտարարությունը, որ այսօր արդեն կարելի ասել, որ լուրջ կոնցեպտուալ մոտեցում է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնուրույն մասնակցի բանակցային սեղանին։ Դա թվում է, որ փոքր նյուանս է, և բոլորս հիշում ենք կամ գիտենք, որ Լեռնային Ղարաբաղը հենց սկզբի Մինսկի խմբի առաջին այդպես ձևավորման օրից եղել է որպես բանակցային կողմ այս կամ այն ձևաչափով, հա, հիշում ենք սկզբից Ադրբեջանը փորձում է դա ներկայացնել որպես հայ համայնք, հետո կոմպրոմիսային Լեռնային Ղարաբաղ, հետո հանրությունները, որտեղ իշխանություն կտրականապես չէր ունենում Ադրբեջանը։ Եվ ինչպես ստացվեց, բոլորը դեռ հիշում ենք, ինչպես ստացվեց, որ Լեռնային Ղարաբաղը դուրս մնաց բանակցային փուլից։ Դա արվեց ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի օրոք, բայց ինձ թվում Ռոբերտ Քոչարյանի կամքով, որովհետև այստեղ երկու պատճառ ես կարող եմ նշել։ Ռոբերտ Քոչարյանը, ես կարող եմ ասել, որ դա հստակ գիտեմ, ինքը չէր վստահում այն թիմին, որը մնացել է իրենից հետո Լեռնային Ղարաբաղում, թե նախագահին, թե արտգործնախարարին։ Ինքը մտածում էր, որ ինքը ավելի լավ կներկայացնի Լեռնային Ղարաբաղի կողմը, եւ այն ավելի ճկուն։ Եվ սա է պատճառը, որ 1998 թվականից այդ երկու ձևաչափը փոխարվեց 2-ը 1-ի մեջ եւ Ադրբեջան, այսինքն դա երկար ժամանակ այդպես է եղել։ Իհարկե, մենք սպասում ենք, որ Ադրբեջանը պետք է կտրուկ արձագանքի, որովհետև Ադրբեջանի համար ընկալելի, ոչ թե ընկալելի, այդպես է ինքը ներկայացնում, որ դա երկու պետությունների կոնֆլիկտ է, եւ ըստ էության այդ երկկողմանի հանդիպումները նախագահների Հայաստան եւ Ադրբեջան ապացուցում է, հաստատում է այդ մոտեցումը, որ ուներ Ադրբեջանը։ Հետագայում, եթե այլ հայտարարությունները նայենք, օրինակ որևէ բանաձև չունենալ բանակցությունից առաջ, դա եւս մի կոնցեպտուալ հայտարարություն է, դա նշանակում է, որ այն բոլոր նախորդ հայտարարությունները, որոնք ունեցել է հիմնականում Ադրբեջանը, բայց հայկական կողմը օգնում է այդ հայտարարությունները, Ադրբեջանը ոչ միայն ասում է տարածքներ ինչ որ կարգավիճակի դեմ դիմաց, Ադրբեջանը ասում է տարածքներ, իսկ հետո կնայեք ինչ կարգավիճակի մասին կարող է խոսել, տարածքների վերադարձ, հետո բանակցել։ Հայաստանի կողմը այսօր բավականին սկզբունքային ձևով դրել այդ հարցը, որ չի կարելի ունենալ սկզբից մի բանաձև, որը ակնկալվում է կամ պետք է լինի տրամադրել բանակցությունից հետո, եւ մենք պետք է գնանք այս ձևաչափով եւ այս մոտեցումներով։ Իհարկե Ադրբեջանին այդպես էլ դուր չի գալիս այս մոտեցումը, որովհետև, եւ հիշում ենք այդ ԱԳՆ-ի, Ադրբեջանի ԱԳՆ-ի ոստնակի հայտարարությունը, որ ըստ էության իր պատերազմ, իր ասելով, որ Հայաստանը հրաժարվում է բանակցությունից։ Բայց ոնց որ թե կա նաև մի մոտեցում, որը որ իսպանական Ադրբեջանին դնում է տեղը, այն ինչ որ հնչեց երկնախագահների եւ արտգործնախարարների համատեղ հայտարարության մեջ, որտեղ նրանք նշել են, որ կողմերը պետք է պատրաստ լինեն, պատրաստեն իրեն ժողովրդին խաղաղության։ Իմ կարծիքով հայկական կողմը խնդիր չունի մեր ժողովրդին պատրաստել խաղաղությանը, որովհետև մենք խաղաղության համար
պայքարել ենք խաղության համար։ Մեր նպատակը ժամանակին ելնելու խաղությունը, որը զինադատարը։ Իսկ Ադրբեջանը իր կողմից անընդհատ իր ռազմատեղեն չագրեսիվ այտորություններով բորբոքում է իր ժողովրդին, որը որ այս վիճակով որևէ ձևով պատրաստ չէ խաղության։ Եվ երևի թե մենք հետո կխոսենք, որովհետև ես կարող եմ երկար փուլ առ փուլ այդպես համարենք, որ եկենք բոլոր խաղացողներին ձեռնտու է, որ այստեղ չկրակեն։ Խաղություն բառը եկեք չօգտագործենք, որովհետև խաղությունը բավականին ինստիտուցիոնալ մոտեցում է, բայց ոչ զինադատար եւ դոլարվածության միջոցով լինի բեզ մոտ. Audio Jungle.